Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ։ Այսօր օրը սկսվեց շատ շատերի համար շատ ավելի անսպասելի, քան պլանավորված էր, այդ թվում ինձ համար։ Արթնացանք Նարեկի եւ Վազգենի դեմ այս իշխանությունների կողմից ձեռնարկված խայտառակ ապօրինության լուրի ներքո եւ լուրից։ Երեկ վերջինը տղերքի հյուրը ես էի, երևի շատերը դիտել եք այդ հաղորդումը ամբողջությամբ, այդ թվում իմ հատվածը հյուրընկալման։ Ակնհայտ է, որ Վազգենի եւ Նարեկի ձերբակալումը բացահայտ քաղաքական հետապնդում է, բացահայտ, այդտեղ երկու կարծիք լինել չի կարող։ Բոլոր այն կեղծ բարեպաշտները եւ երկդիմի գործիչները եւ գործիքները, որոնք կփորձեն այդ ձերբակալումը հիմնավորել ոչ նորմատիվ լեքսիկայի օգտագործմամբ տղաների եթերում, պարզապես բարոյականության հետ խնդիր ունեն, այո, այդ ոճը գուցե բոլորի սրտով չէ, սակայն ակնհայտ է, եւ ես երկու հանգամանք կհիշատակեմ, որոնք ապացուցում են, որ այս հետապնդումը բացառապես քաղաքական հետապնդում է։ Առաջինը, Նարեկը եւ Վազգենը իրենց նախորդ ազատազրկումից հետո ընկած ժամանակահատվածում նման ոչ միանշանակ, բայց այնուհանդերձ քրեական որևէ հետևանք չունեցող ոճային լեքսիկոնով հաղորդումներ վարել են երկար ժամանակ, երկար ժամանակ, իսկ այսօրվա ձերբակալությունը հետևել է Սերժ Սարգսյանի հետ ռեզոնանսային հարցազրույցին, ինչը քաղաքական իրադարձություն է առ այսօր եւ բովանդակության եւ օրակարգի եւ մեդիա առումներով։ Այսինքն ամիսներ շարունակ տղերքը այդ ձևով վարել են իրենց հաղորդումը, որևէ ձերբակալություն տեղի չի ունեցել։ Այսօր նախագահի հետ ոդքասթից օրեր անց այդ ձերբակալությունը տեղի ունեցել, երբ որ ոչինչ չի փոխվել իրենց խմբագրական ոճի մեջ։ Այն ինչ որ վերագրվում է որպես հայհոյանք կամ վիրավորանք եւ այլն, հնչել է պարբերաբար տարբեր հաղորդումների ժամանակ, սակայն ձերբակալումը տեղի ունեցել այսօր Սերժ Սարգսյանի հետ ռեզոնանսային հաղորդումից հետո։ Երկրորդ բացահայտ ապացույցը, որ այս խնդիրը միայն քաղաքական հետապնդման տիրույթում է, ազատ խոսքը լռեցնելու տիրույթում է, ընդդիմադիր պոպուլյար մեդիա հարթակը փակելու տիրույթում է, Հայաստանում վախի մթնոլորտ սերմանելու տիրույթում է, հետևյալն է. առգրավվել են անտիֆեյք կայքի ամբողջ տեխնիկան, ինչի մասին հայտնեց փաստաբան Ռուբեն Մելիքյանը։ Այսինքն, եթե տղաների հետ կապված ֆորմալ հետապնդման, այսպես ասած, հոդված են մոգոնել եւ կպցրել, ապա տեխնիկան ինչու են առգրավել, ակնհայտ է, փակելու համար, խոչընդոտելու համար անտիֆեյքի գործունեությունը եւ օրեցօր թափ լսարան ազդեցություն հավաքող ընդդիմադիր լրատվական հարթակներից մեկը։ Ինքը սա երկրորդ հանգամանքն է, որով ապացուցվում է, որ խնդիրը ոչ թե լրատվական մեդիա էթիկայի կամ կոնկրետ դրվագով կոնկրետ, կներեք բառիս համար, մարդու բարի համբավի կամ վիրավորանքի հետ կապված թեման է, այլ այդ առիթով տղերքին լռեցնելու եւ ամբողջ խմբագրակազմը, ոչ միայն իմ հաղորդումը, այլ նաեւ անտիֆեյքի ամբողջ գործունեությունը, բոլոր հաղորդումները, իսկ այդտեղ հաղորդումների շարքը շատ զանազան էր, շատ պոպուլյար եւ տարբեր գործիչների ներգրավմամբ, Էդգար Ղազարյանն է հաղորդում վարել, Ռուբեն Մելիքյանը, Աղասի Ենոքյանը, Ֆիդանյան Դավիթը, նոր նախագծեր էին տղերքը մտահաղացել եւ այլն։ Ակնհայտ է թեման նրանց գործունեությունը խոչընդոտելն է, ինչը բացահայտ քաղաքական դրդապատճառներ ունի։ Երկրում այնքան դանոշիկ չի մնացել, որ այդ դերակատարությունը ստանձնել է իր վրա բարձրաստիճան մի պաշտոնյա, որի գործողությունների հետ կապված կերպարի հետ կապված, ով լինելու հետ կապված տղաները բացահայտ եւ քանիցս եւ ոչ միայն տղաները, լիքը մարդիկ արտահայտվել են, բայց ակնհայտ է, որ այսինքն անգամ ֆորմալ առումով պրոցես սկսելու համար երկրի երկրորդ, երրորդ պաշտոնը զբաղեցնող մարդու, կներեք մարդու բառի համար, դանոսի հիման վրա է տեղի ունեցել այսօրվա խայտառակ ձերբակալումը։ Եւ այն կադրերը, այն բիրտ բեմականացված ուժային գերդոզավորմամբ, այսպես ասած, պատժիչ գործողությունների տեսաքրոնիկոնը նույնպես վկայում է այն մասին, որ նպատակը ոչ թե այդ, կներեք բառից համար, մարդու խոցված ինքնասիրության կամ չգիտեմ որտեղ կորած բարի համբավի վերականգնման քրեավարչարարական պրոցեդուրան է, որքան տվյալ մարդկանց լռեցնելու եւ այդ օրինակով մնացածի բերանը փակելու անհաջող փորձեր են։ Իմ տոտալ բացահայտ, բացարձակ համերաշխություն եմ հայտնում Նարեկին եւ Վազգենին։ Ամոթանք եմ տալիս բոլոր այն մարդկանց, ովքեր հատկապես իրենց համարելով լրագրողներ կամ քաղաքացիական ակտիվիստներ կամ NGO դաշտի ներկայացուցիչներ, փորձում են ինչ-որ հիմնավորումներ բերել։ Իրենց հիմնավորումները փուչիկ են, որովհետև անգամ հայհոյանքի պարագայում հայհոյանք Հայաստանում ապաքրեականացված է, իբր թե, կն անգամ այդ պարագայում, եթե հայհոյանքն է, եթերից հնչած հայհոյանքն է եղել ֆորմալ առիթը, ապա այն քրեական հիմք չէ, այն իբր թե ապաքրեականացված է։ Հազար ամոթ, shaming եւ blaming միջազգային կառույցներին, որոնք այս պահի դրությամբ լռում են, Հայաստանում հավատարմագրված իրենց ժողովրդավար համարող երկրների դեսպաններին, Եվրոպական Միությունից եւ ԱՄՆ-ից սկսած։ Վստահ եմ Նարեկի եւ Վազգենի ընտանիքները ամուր են, եւ իրենց ընկերներն էլ, եւ գործընկերները, եւ բոլոր այն համակիրներն ու համախոհները, որոնք անկախ տարաձայնություններից միասին են աշխատում այս ռեժիմի հիմքերը թուլացնելու համար, մինչեւ վերջ կլինեն տղաների կողքին, եւ ոչ միայն Դավիթի, ոչ միայն Նարեկի եւ Վազգենի, այլեւ մյուս քաղբանտարկյալների, քաղկալանավորների, Դավիթի, Սամվել Կարապետյանի, Սրբազանների, Արթուրի Սարգսյան, զոհված տղաների ծնողների եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Մոտ 50 հոգու ազատազրկված համայնքապետերի։ Հայաստանում մոլեգնում է նիկոլական տեռորը, դրսում փիսիկ, ներսում առյուծ աշխատող ռեժիմը փորձում է իր կոմպլեքսները եւ Հայաստանի սահմաններից դուրս նվաստացուցիչ գեոպոլիտիկ հարաբերություններին ենթարկվելու մաղձը եւ կոմպլեքսները կոմպենսացնել երկրի ներսում, այսպես ասած, ուժեղ իշխանություն խաղալով, ինչը նոր զավեշտ է, այսպես ասած, դիկտատուրայի, ավտորիտարիզմի պատմության մեջ հազվագյուտ երևույթ է, երբ որ ավտորիտար ղեկավարը երկրի ներսում է միայն ավտորիտար, երկրից դուրս աշխատում է գեոպոլիտիկ ներքնակ տարաբնույթ գործողություններ իրականացնողների համար, ցավոք սրտի Հայաստանի հետ այդ գործողությունները իրականացնողների համար։ Ինչևէ, ես ինչպես վստահ եմ տասնյակ այլ մարդիկ հիմա իջնում եմ Երևանի քննչական, լինելու տղաների կողքին եւ այնտեղ նաեւ հուսով եմ շատ շատերիդ կտեսնեմ։ Վազգեն ջան, Նարեկ ջան, շնորհակալ եմ երեկվա եթերի համար։ Երեկ կես կատակ ասում էինք ոտս խերով ձեր տաղավարում, որովհետև առաջին անգամ ես իմ հանդեպ եղած սահմանափակումների եւ հետապնդման արդյունքում հայտնվեցի ձեր տաղավարում։ Վստահ եմ վերջինը չէ, եւ նորից կրկնեմ, այս ամենը բացառապես քաղաքական հետապնդում է, անտիֆեյքի տեխնիկայի առգրավումը քաղաքական հետապնդման ամենացցուն ապացույցներից մեկն է։ Նարեկի եւ Վազգենի ձերբակալումը Սերժ Սարգսյանի հետ ռեզոնանսային պոդքաստից հետո դրա ցցուն ապացույցն է։ որ դա քաղաքական է, եւ հայհոյանքը, վիրավորանքը մի կողմից իբր թե չկա, քրեականացնել է, մյուս կողմից դրա համար նման նարկոդիլերների կամ մարդասպանների ձերբակալմանը սցենարով ազատ խոսքի կրողներին, ընդդիմադիր կրողներին ձերբակալելը նույնպես քաղաքական հետապնդման ամենացայտուն ապացույցներից մեկն է։ Կհանդիպենք Երևանի քննչականում, տղաներին ուժ, կորով, համբերություն, իրենց ընտանիքներին նույնպես։